Ամեն ինչ էլ աշխատում եմ, արհեստավոր մարդ եմ ես։ Ինչ տեսակի գործունեություն գնենք, սիրիացի եմ ես, քիչ մը հայերենս տարբեր է։ Ես իսկապես զարմանում եմ, որ էսենց բան է լինում։ Okay, դու կալանավորում ես, այս աշխատողների վիճակը ինչ է լինելու։ Ամեն մարդ երեխա ունի, վարկ ունի, վարձք ունի, տան վարձք ունի, ինչ պիտի լաս վիճակը։ Մենք ժամանակին Սիրիայում պետությունը կալանավորեց, այո, սա կապիտալիզմի ֆաբրիկները կալանավորեց։ Առավոտ եկան որ ժողովուրդը, ես փոքր էի, հիշեմ բաս։ Եկան որ ժողովուրդը արտադրամասերը կալանավորել են պետության կողմից, բայց աշխատողներին դուրս չանեց։ Աշխատողները այնց ամսավճարները լման արին, իրենց գործերը շարունակեցին, մի հատ է Հարութը չէ, ալ Թավոն է, տենց։ Ես զարմանում եմ, ես շատ զարմանքի մեջ եմ մնացել։ Այս մարդը սա պարոն Ծառուկյանը, էսքան մարդ աշխատացնում է, ամսավճարը դեղին դեղին հասնում է, երկու օր չի ուշանում։ Ինչ պիտի լինի հիմա այս ժողովուրդը։ Yani աջի ես քաղաքականությունը հասկացող մարդ մը չեմ, բայց աս եղածը սխալ բան է, իմ միտքովս, ասի իմ կարծիքս է։ Այս մարդը ուժեղ մարդ է, այ էսքան մարդ աշխատացնում է, yani ես հա, որ ասեմ, որ պարոն Ծառուկյանը լավ չէ։ Ոչ, չեմ կարող ասել դες բան։ Եւ չեմ թողել մեկը ասե պարոն Ծառուկյանը լավ չէ։ Ես տեսած պիտի խոսի, չէ։ Դու տեսած վգա մի դլաս։ Ես ինչ որ լինում է, սխալ եմ տեսնում, ասի իմ միտքովս սխալ եմ։ Պետությունը ինչ գիտե, ինչ չգիտեր, ես գաղափար չունիմ։ Քաղաքականությունը չեմ հասկնար, ասի սխալ է։ Դու արտադրամասը փակում ես, աս աշխատողները պիտի աշխատեն, իրենց ամսավճարները պիտի ստանան։ Որտեղից պիտի վճարի այս ժողովուրդը իրենց վարկերը, ուրեմն բանկերուն թող ասե, որ էս մարդեն վարկ մի անե, այդ վարկը փակե, այդ վարկը գայնեցու, սարեցու, այնպես պետք է անե։ Ճիշտ եմ խոսում, չէ՞։ Սխալ բան մը կան էսիկ, հասկանում ես ինձի, հայերենս քիչ տարբեր է։ Դες իմ անգլերեն ըլլար, ավելի թարմ կխոսեի։ Էս ուրիշ բան չունեմ խոսել ես։ Հիմա դե ուրիշ հարց է, էլի։ Երբ որ դու մի բան անում ես, այդ աշխատողին առնվազն փողը պիտի վճարես։ Հիմա ես վարկ ունեմ, որտեղ եմ վճարեմ։ Չեմ վճարելու։ Բանկը ինչ կուզե թող ընե, ոչ տուն ունիմ, ոչ ավտո ունիմ։ Ինչ կուզե թող, ինչից պիտի կալանավորե բանկը։ Չեմ վճարելու։ Ինչ կուզես ըրե։ Նայեմ ինչ պիտի լա։ Էսքան, ուրիշ բան չունեմ, սերիկ, ես եղածը շատ սխալ բան է։ Okay։ Որտեղից գտնել են պարոն Ծառուկյան, ամեն Հայաստանի մեջ չի գա։ Որտեղից բերել էր ասոր պես մարդ։ Նկարը ախպեր, նկարը թողել ես չեմ վախենում, որ այն մարդ։ Հայաստանում պարոն Ծառուկյանի նման մարդ մեկ հատ էլ կա։ Դուք ամեն Հայաստանի մեջ ապրում եք։ Չի գա։ Ես 3 տարի կորս մտեցի, վերջ իրենք տարիների ի վեր աշխատում եմ, պրոբլեմը չի գա, բան չի գա։ Ինչ ուզում են աս մարդեն։ Ես այդ չեմ հասկանում էլի։ Մարդեն ուզում եք մի բան, աշխատողներուն վիճակը ինչ է։ Երիտասարդներ ամեն սաղ մարդիկ քոր չունեն, սիգարետ ծխում են։ Բա օղին որտեղ եմ իդխում են, եթե փող չունեն։ Հա, համուր եմ անում քիչ։ Լավ, հաջող դե։ Աստված օրերը լավ են։